Star News-ը առանձնացրել եւ ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր եւ ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Շոումեն Արամ Մելիքյանը, ով այս շրջանում գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Instagram-յան իր Story բաժնում զվարճալի տեսանյութեր հրապարակել, ցույց տալով, թե այսպես ասած, ինչ փորձանքի մեջ է հայտնվել օվկիանոսից այն կողմ։ Նկարները արա։ Մամայի նկարները։ Fire. Գևորգ Մկրտչյանն ու Քրիստինա Հովհաննիսյանն էլ հյուրընկալվել էին Ամալիա Հովհաննիսյանի Live from հաղորդաշարին։ Գևորգը խոսել էր նաև երեխա ունենալու ցանկության մասին, մասնավորապես նշելով. Հիմա իմ գլխավոր նպատակն է, որովհետև ուզում եմ լիարժեք ընտանիք ունենամ, բայց սպասում ենք Աստված, երբ ցանկացավ այդ ժամանակ էլ կլինի։ Ցանկությունը մեր մոտ մեծ է, սպասում ենք, չեմ ասի, չեմ նեղվում, որ այսքան ձգձգվում է, բայց եթե հիմա չի լինում, միգուցե դա է ճիշտը ու պետք է սպասել։ Երիտասարդ դերասանուհի Էվելինա Շահիրյանը, ով ամուսնացավ 2023 թվականին ռեժիսոր Հովհաննես Ղազարյանի հետ, վերջին շրջանում բավականին հաճախ է իրենց փոքրիկ որդու Դանիելի մասնակցությամբ ջերմ հրապարակումներ անում։ Էվելինայի հերթական հրապարակումը ամուսնու եւ երեխայի մասնակցությամբ էր։ Հոլովակին կից դերասանուհին գրել էր. Իմ ու պապայիս հրաժեշտները շատ ծանր են։ Մագա Հարությունյանն էլ ցույց էր տվել, թե ինչպես է շնորհավորել սկեսուրի ապրելի յոթը։ Սուրեն Փահլևանյանի մայրիկի լուսանկարին կից Մագան գրել էր համ Սիրունա, համ մամայա, համ կիսուր մամայա։ Ռուս երգիչ Եգոր Կրիդը ճանապարհատրանսպորտային պատահարի է ենթարկվել, վթարի ենթարկվելով իր Լամբորջինիով Մոսկվայում։ Կրիդը գրել է, որ միջադեպը տեղի է ունեցել տաքսու վարորդի մեղքով, ով ըստ ուղևորների եղել է ոչ ադեկվատ վիճակում։ Վարորդը մեծ արագությամբ բախվել է Լամբորջինիին, երբ արտիստը կանգնած է եղել լուսացույցի տակ։ Համացանցում չի դադարում երգիչ Անդրեի եւ նրա կնոջ անձնական կյանքի քննարկումը, որոնք ավելի բուռն դարձան երգչի նախկին կնոջ Անի Օհանյանի գրառումից հետո, ըստ որի երգիչը բռնություն է գործադրել նրա հանդեպ։ Նախկին կնոջ գրառմանը չի արձագանքել ոչ երգիչը, ոչ երգչի քույրը, ով ներկայանում է որպես Անդրեի մենեջեր եւ պրոդյուսեր։ Իսկ քանի տարի ազատազրկում է սպասվում Անդրեին, եթե հաստատվի նրա մեղքը։ Անի Օհանյանի գրառումից ունեցած տեղեկատվությունը այս պահին առերևույթ պարունակում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 196-րդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված հանցանքի հատկանիշներ, մասնավորապես անձին ֆիզիկական ուժեղ ցավ կամ հոգեկան ուժեղ տառապանք պատճառելը, որը կատարվել է մերձավոր ազգականի զուգընկերոջ կամ նախկին զուգընկերոջ կողմից կամ պատժվում է ազատազրկմամբ 3-ից 7 տարի ժամկետով։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Անի Օհանյանը հայտնել էր. Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելիներ թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստությունով։ Այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը եւ փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա եւ կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի, կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների եւ մարդկանց առջեւ, ցուցադրել երջանկություն այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման, աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս եւ ոչ թե խավար, նշել էր նա։ What you played on this joint just came out, I'm going to give you some information until then, please. And one more.